Ժողովուրդ ջան, այս պահին ես եւ Հայկը Մամիջանյան, Ազգային ժողովի «Պատիվ ունեմ» խմբակցության պատգամավոր, տեսնում եք, կանգնած ենք փակ դռան առջեւ։ Սա «Իմն իմն իմի», ուրեմն հաղորդաշարի պոդքաստի խմբագրակազմն է։ Ես փորձեցի դուռը բացել եւ ներսում իրավապահ համակարգի ներկայացուցիչները, կդժվարանամ նշել, թե որ համակարգի, բայց դատելով առաջադրված մեղադրանքից, ենթադրվում է, որ ԱԱԾ որևէ ստորաբաժանման ներկայացուցիչներն են, անցկացնում են այստեղ խուզարկություն։ Արագ ներկայացնեմ իրավիճակը։ Մենք բոլորս առավոտյան փաստաբան Ռուբեն Մելիքյանից տեղեկացանք եւ նաեւ Սաղաթելյան Վազգենը իր էջում տեղադրել էր, որ ուղիղ ժամը 7-ին, այսինքն այն պահից, երբ որ իրավական առումով թույլատրված է որևէ գործողություն կատարելը, դիմակավորված անձինք ներ են խուժել «Իմն իմն իմի» փոդքաստի վարողներ Նարեկ Սամսոնյանի եւ Վազգեն Սաղաթելյանի բնակարաններ։ Մենք տեսանք այդ կադրերը, թե ինչպես, ի դեպ, ոչ Վազգենը, ոչ Նարեկը որևէ դիմադրություն ցույց չէին տալիս, բայց իրանց համար պարտադիր էր, որ սենց գլուխները կախեն, ձեռքերը տենց ծալեն, մեջքներին տանեն, ցույց տալու համար, վերահաստատելու համար, որ մենք ապրում ենք 37 թվում, ավելին, որ 37 թվին պիտի նախանձենք, որ Եժովը, Ստալինը, Բերիան գերեզմանից դուրս եկած մի անկյունում կանգնած ծխում են։ Եւ այսպես, երբ որ ես փորձեցի ներս մտնել, դուռը բացել, իրավապահները ասեցին, որ բնականաբար ներս մտնելու իրավունք չկա, որտեւ իրենք այստեղ խուզարկություն են իրականացնում։ Տեղեկացնեմ, որ գործը Նարեկ Սամսոնյանի եւ Վազգեն Սաղաթելյանի հանդեպ հարուցվել է, ինչպես ինքը հաստատեց, Ալեն Սիմոնյանի, ուրեմն, ներկայացրած բողոքի հիման վրա։ Կոնկրետ այս պահին, թե ինչն է տենց վիրավորել Ալեն Սիմոնյանին, որ այսպես լուսադեմին իրանք տենց դիմակավորված հերթական մասկի շոուն են իրականացրել, քիչ անց դատարանում կպարզվի, բայց ակնհայտ է, որ տղաներին տանելու են կալանքի։ Ես չեմ զարմանում եւ որևէ մեկս չենք զարմանում, ավելին, մենք տեսնում ենք, որ այս ռեժիմին տրված է քարտ բլանշ անել ամեն ինչ, եւ ես նորից այստեղ պիտի կրկնեմ, այս վերջերս Բրյուսելում ինձ Եվրոպական պարլամենտի պատգամավորների մեկի ասածը, հարցրեցի, եթե անգամ Նիկոլը իմ ճակատից կրակի, էլի ձայն չեք հանելու, պատասխանը եղավ՝ ոչ, մենք ասելու ենք, որ այդ կրակոցը ուղղված էր Հայաստանում ժողովրդավարությունը պաշտպանելուն։ Մի երկու բառ էլ խնդրենք պարոն Մամիջանյանը ասի եւ շարժվենք ուրեմն քննչական։ Այո, ես հիշեցնեմ նաև, որ նախորդ անգամ երբ ձերբակալել էին Նարեկին և Վազգենը, իրենց վերաբերյալ հիշատակում են եղել մի քանի միջազգային կառույցների զեկույցներում, շատ ավելի պակաս, քան պիտի լիներ իրականում, բայց համենայն դեպս ասենք, որ կա հիշատակում։ Եվ նաև դատավարությանը մասնակցում էին միջազգային մի քանի կազմակերպությունների ներկայացուցիչներ, իսկ այս ամեն ինչ տեղի է ունենում բացարձակ զարմանալի ոչինչ չկա, մեր համար արդեն որևէ սովորական է դարձել, որ Հայաստանում ժողովրդավարության մակարդակն այն է, որ առավոտ ժամը 7-ին դիմակավորված անձինք այլախոհների նկատմամբ իրականացնում են նման գործողություններ։ Այստեղ որևէ օգտակարություն այս պահին ունենալ հնարավոր չի, ինչպես Մելիքյան Ռուբենը նշեց, փաստաբան, ամենայն հավանականությամբ ամբողջ տեխնիկան արգելավելու է, հիշում ենք բոլորս, թե ինչ տեղի Կներեք, Ռուբենը ներսում է, գոնե, հա։ Այո, բոլորս հիշում ենք անցած անգամ ինչ տեղի ունեցավ, շատ ավելի շատ ուշադրություն դեպի մեր պոդքաստը հավաքվեց եւ ընկերները, պայքարի ընկերները մեր բոլորի մի մասնակցում էին, վարում էին տղաների փոխարեն, իշխանությունները այս անգամ որոշել են սխալը ուղղեն, այսինքն այնպես անեն, որ անհնար լինի վարել, բայց կարծում եմ դրա լուծումը թիմը անտիֆեյքի կարողանա գտնել։ Այստեղից արդեն Ռուբենի հետ Մելիքյան կապի մեջ կլինենք հետագա իրադարձությունների, իսկ հիմա հավանաբար գնանք Զորադանի հետ պարոն Սևակ, քննչական, տեսնենք այնտեղ տղաների վիճակը ոնց է եւ որ փուլում։ Եւ այսպես նորից տեղեկացնեմ, որ իմ Նիմինի ոդքասթի գրասենյակն է, չբացեմ դուռը, որ նորից նկատողություն չստանամ, որ խոզարկություն է կատարվում, այո, համաձայն եմ պարոն Մամիջանյանի հետ, իրանք շատ լավ հասկանում են, որ տղաներին տանելով մենք իր ընկերներս այսպես, հա, ռոտացիոն կարգով վարելու ենք հաղորդումը, այսինքն արդեն բավականաչափ կայացած հաղորդումը շարունակվելու է եւ ամենայն հավանականությամբ իրանք հիմա ամբողջ տեխնիկան ինչ կա չկա առգրավելու են, բայց ինչպես ասում են, мир не без добрых людей, ես կարծում եմ, որ այդ լուծումը խմբագրակազմը կգտնի եւ այս ամենը ինչ որ արվում է, գիտեք, ինձ չի զարմացնում, ինձ չի զարմացնում անգամ միջազգային կառույցների այս ամենը չտեսնելը, բաց աչքերով չտեսնելը, որովհետև մենք, ես շատ ցավում եմ, որ ես շատ ուշ տարիքում հասկացա, երկար տարիներ լինելով եվրոպական կառույցների ամենաառանցքային պատգամավորներից մեկը, որ խոսքի ազատություն, մարդու իրավունք, դեմոկրատիա, այդ ամենը աշխարհաքաղաքական, կներեք այս բառի համար, լափ է, որը աշխարհաքաղաքական կենտրոնները օգտագործում են ըստ նպատակահարմարության, եթե պետք է, ինչպես անում էին նախկին իշխանության ժամանակ, երբ մտնում էինք Ստրասբուրգ, պատի տակ շարում էին եւ, ասենք, օրինակ, Նիկոլի կամ որևէ մեկ այլ ընդդիմադիր պատգամավորի ծռված չոլկայի համար մեր վրա թքում էին, իսկ այս դեպքում, երբ որ բերդերը լցված են քաղաքական կալանավորներով, մենք լսում ենք Միացյալ Նահանգների դեսպանին, ով Հայաստանը համար